Բայց ձեր կյանքը չի լավացել վերջին տարիներին, 7 տարիներին։ Չէ, ընդհակառակը, ավելի, ավելի վատ է։ Ինչն է վատացել, այ ասեք, Դե որովհետև օրինակ քաղաքում լավ չեն պատկերացնում, ասում են բարեկեցիկ կյանք են ապահովել եւ ապագան արդեն եկել է։ Հա, թող իրանց համար եկել է, բայց մեր համար չի եկել։ Գյուղում ինչ ապագա։ Ինչ ապագա կա գյուղում, որ աշխատանք չկա, ժողովուրդը էր ջահել ջհուրն աշխատեն։ Իմ տարիքի կինեն չի պիտի նստի տունը։ Մի գործ լինի, եթե աշխատե, ես իմ ընտանիքը պահեմ։ Ոչ թե Ոնց եք պատկերացնում, ինչ գործի մասին է խոսքը, որ կարող եք դուք, ունեք այդ ներուժը, կարող եք անել ու չեք կարող անել։ Դե չկա, գործ չկա, որ գործ լինի, այն ժամանակ ինչ ասեց դաշտերից առողջություն ունեի, դաշտերից ամեն ինչ բերում ծախում էինք, ապրում էինք։ Բայց հիմա հիվանդ եմ, էլի վիճակի չեմ, մենակ գործ էլի իմ տղան աշխատի, իր ընտանիքը, ընտանիք կազմի, ապրի։ Էդ եմ ցանկանում մենակ։ Իսկ քաղաքական ուժերի հետ որին եք ճանաչում, ճանաչում եք, չեք ճանաչում, ինչ Ոչ մեկին էլ չեմ ճանաչում, չեմ էլ ուզում ճանաչեմ։ Հա, լուրջ եմ ասում։ Ինչ են արել մեր համար, գյուղացու համար ինչ են արել, ոչ մի բան։ Մենակ ընտրությունից ընտրություն, Այո, հա, երևի։ հեսա վաղը մյուս օր կռիվ դավեն կընկնի, էտա։ Էտա։ Հա։ Իրանց պաշտոնի համար, իրանց աթոռի համար են կռիվ տալի։ Ո՞վ ա մեր մասին մտածում, ոչ մեկը։ Ոչ մեկն էլ չի մտածում մեր մասին։ Սահմանամերձ գյուղ է Խնձորուտը, Ադրբեջանի հետ խաղաղության է գնում Փաշինյանը, վստահեցնում է, որ խաղաղությունը արդեն բերել է եւ ապագան արդեն եկել է։ Խաղաղությունը դուք զգում եք։ Չէ, մենք չենք զգում խաղաղություն։ Ուրա, որ խաղաղությունը ինչա տարե Բաքվում հայերին պահե, խաղաղություն ա ուզում, ուզում ա խաղաղություն կնքի Նիկոլի հետ։ Չէ, ստե խաղաղություն չենք տեսնում մենք։ Նա ասում է, որ կրակոց չկա, այդ արդեն խաղաղություն։ Հա, ինչ կապ ունի, որ կրակոց չկա։ Դա կապ չունի, որ կրակոց չկա։ Այդ դեռ խաղաղություն չի։ Այո, չկա, խաղաղություն չկա։ Հույսեր են տալի ժողովրդին։ Ալիևը սպառնում է, մեր տարածքները իրենն է անվանում, մեր պատմական հողերը։ Սահմանադրությունն եմ ուզում փոխեմ, հայերի սահմանադրությունն եմ ուզում փոխեմ, Սևանա լիճը։ Սևանա լիճն եմ, Գյոնչա եմ ուզում, հա, ամեն ինչն էլ ուզում եմ, միջանցքը եմ ուզում։ Լավ էլ գիտեք։ Ահա, բա գիտենք, ամեն օր էլ նայում ենք, մեր սա շատ լավ հետևում ենք։ Թեկուզ ինտերնետով, թեկուզ տելևիզորով միշտ նայում ենք, հետևում ենք օրվա նորությունները։ Նես չի, որ գյուղ ենք ապրում, ոչ մի բան էլ չենք իմանում։ Ավելի շատ բան գիտենք մենք։ Հա։ Հուսանք վերջը լավ կլինի։ Բայց Փաշինյանից գոհ չեք ամեն դեպքում այս 7 Ոչ տարի։ մեկից էլ գոհ չենք։ Ոչ մեկն էլ մի բան։ Այո, մեկն էլ մի բան պետք չի։